Ստեղ է նաև քաղաքապետարանի ներկայացուցիչը, ձեր ասածը եւ շենքի սեփականատիրոջ ասածը, բոլորը ֆիքսված է։ Հիմա եկեք, ավարտենք այսքանով այն ինչ որ ունենք, այս պահին, ես շենքի սեփականատիրոջ հետ, որպես վարչական շրջանի ղեկավար, իրենք էլ քննարկելու բան ունեն ինձ հետ, ես էլ քննարկելու բան ունեմ իրենց հետ։ Ես խոստացել եմ ձեզ, հիմա էլ եմ վերահաստատում եմ իմ խոստումը, քննարկումից հետո, շենքի սեփականատիրոջից հետո, քննարկումից հետո, այն հարցերը, որ ես ունեմ, իրան այն հարցերը, որ ինքն ունի, շենքի հետ կապված, իր այդ քննարկումից հետո, միգուցե հենց շենքի սեփականատիրոջ հետ, ես գամ ձեր բակ, դա կլինի շաբաթ օր կամ կիրակի օր, ոնց որ դուք խնդրեցիք, քննարկումը կշարունակենք ձեր շենքի բակում, որովհետև քննարկման իրոք նյուանսներ կա, որ այսպիսի քննարկեմ շենքի սեփականատիրոջ հետ։ Պարոն Թաղապետ, շատ խնդրում եմ փույթակ մի բան ավելացնեմ, ես ժողովրդին ասի, որ շատ երկրորդական բաներ կան, ջրատար, մագիստրալ, որը գնում է երևան, ես դրանք չեմ տալի, միշտ որ լուծում գտնենք, ասեն աչից կտանենք կամ ձախում, բայց մի կարևոր բան կա, մեր հատվածը շատ հանգուցային է, ինչ առումով, քանի որ Գայ Պողոտայի վերջի կանգառան շենքի դեմն է, հարյուրավոր մարդիկ, որոնք ապրում են երկրորդ կվարտալ, առաջի կվարտալի երևները, իջնում են այդ կանգառում, շատ լավ խանութներ է այդ շարքի վրա, գնումներ են անում ու մեր տարածքով եւ այդ շենքի տարածքով գնում են դեպի վերև, դեպի երկրորդ կվարտալ, երեխեքին դա են ամենանում, իսկ այդ հոսքը չի լինի մի քանի տարի, ասել մի գնացեք դեռ